Մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ Ռոբերտ Քոչեյանի փաստաբանական խումբը հետևերցրել 1 տարի առաջ սահմանադրական դատարան ներկայացրած դիմումը։ Երկրորդ նախագահի պաշտպանական խումբը դիմել էր բարձր դատարանին պարզելու Քոչեյանի ներկայացված սահմանադրական կարգը տապալելու վերաբերյալ քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի սահմանադրությանը համապատասխան լինելու հարցը։ Դիմումը հետևերցնելու պատճառը սահմանադրական դատարանի շուրջ վերջին զարգացումների հետ չնույնացվելն է։ Այսօր Հանրադրական դատարանի դիմաց հրավիրված ճեպազրույցում հայտարարեց Քոչեյանի պաշտպան Արամ Օրբելյանը։ Ազգային ժողովի կողմից նախորդային ընդունված սահմանադրական փոփոխություններով իրենց պաշտոնին պետք է հրաժեշտ տան 12 տարուց ավելի պաշտոնավարած դատավորները։ Հրայր Թոմասյանն էլ զրկվում է ՍԴ նախագահի պաշտոնից։ Ընդդիմադիր Բարգավաճ Հայաստանը նախաձեռնել էր այս փոփոխությունները սահմանադրական դատարանում վիճարկելու գործընթաց։ Այդուհանդերձ դրա համար անհրաժեշտ է, որ ԲՀԿ-ական 25 ստորագրություններին միանան ընդդիմադիր Լուսավոր Հայաստանի ամենաքիչը 2 ներկայացուցիչներ։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը 3 հայտարարեց, որ իրենք չեն միանա ԲՀԿ դիմումին եւ սահմանադրական դատարան կդիմեն բարձր դատարանում Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչեյանի գործով քննության ավարտից հետո, որը նշանակված էր հուլիսի 7-ին։ Պարոն Քոչեյանի հետ այսօր առավոտը քննարկում ունեցանք, նախագահն հստակ դիրքորոշում հայտնեց, որ եթե իր գործի պատճառով պարլամենտարիզմի կայացման որոշակի խոչընդոտներ պիտի առաջանան, ապա ինքը պետք է պահանջի, որ իր փաստաբանները հետ վերցնեն, եւ մեր ընդհանուր պահանջ, խորդոր, խնդրանքն է բոլոր քաղաքական ուժերին սահմանադրական սահմանադրության հետ կապված այդ գործընթացներում ոչ պարոն Քոչարյանի, ոչ փաստաբանական թիմից որևէ մեկի անունը չշոշափել։ Այդ գործընթացը բացառապես դիտարկել պարլամենտական ֆրակցիաների եւ պատգամավորների իրավարության շրջանակներում, եւ եթե գտնում են, որ իրավունքի խախտում կա, ինչի մասին արտահայտել են, եթե գտնում են, որ կա դիմում, որը կարող է ստորագրվել ինչ որ ամսաթվի, չսպասել այդ ինչ որ ամսաթվին, հիմք ընդունելով մեր դիմումը, միանալ այդ գործընթացին։ Արամ Օրբելյանի խոսքով, եթե պարլամենտարիզմի կայացման իրենք են խոչընդոտում, ապա իրենցից հասնող ամեն ինչ կանեն խոչընդոտ չդառնալու համար։ Մենք տեսնում ենք, որ ֆրակցիաներից մեկը սահմանադրության երաշխավորման եւ պարլամենտին տված իրավունքներն ու պարտականությունները ապահովելու համար սահմանադրական դատարան դիմելը, չգիտեմ ինչի կապել է այսպես կոչված Քոչարյանի գործի քննությամբ։ Եվ մենք ասում ենք, որ եթե պարլամենտարիզմի կայացմանը խոչընդոտում ենք մենք, մենք մեզնից հասնող բոլոր գործողությունները անում ենք։ Բավարար են, բավարար չեն, իմ գնահատելուն չի։ Քոչեյանի փաստաբանական խմբի ՍԴ ուղարկած դիմումից զատնուն 300.1 հոդվածի սահմանադրականության հարցով բարձր դատարան էր դիմել նաև առաջին հատյանի դատավոր Դավիթ Գրիգորյանը։ Արդյոք Քոչեյանի թիմի կողմից դիմումը հետ վերցնելուց հետո ՍԴ-ում կշարունակվի քննվել առաջին Ատյանի դատարանի դիմումը, այս հարցին երկրորդ նախագահի փաստաբանը պատասխանեց. չի կարող գուշակել սահմանադրական դատարանի գործողությունները։ Երևանի դատարանի դատավոր Դավիթ Գրիգորյանը նախորդ տարվա մայիսին կասեցրել էր մարտի 1-ի քրեական գործի վարույթն ու այն ուղարկել սահմանադրական դատարան։ Քոչեյանին առաջադրված մեղադրանքի սահմանադրականությունը ու նախագահի անձեռմեղելիության ինստիտուտի էությունը պարզելու համար ՍԴ-ն իր հերթին դիմել էր ՄԵԴ ու Եվրոպայի խորհրդի խորհրդատվական մարմին հանդիսացող Վենետիկի հանձնաժողով կարծիքներ ստանալու նպատակով։ Երկու կառույցները արդեն պատասխանել են բարձր դատարանին։ Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության արձագանքը շուշացավ։ Պատգամավոր Տարոն Սիմոնյանը վստահեցրեց, նախորդային ազգային ժողովի կողմից ընդունված սահմանադրական փոփոխությունները վիճարկելու հարցով իրենց առաջ քաշած պայմանն ուժի մեջ է, եւ անկախ Քոչեյանի կողմից դիմումը հետ վերցնելուց սահմանադրական դատարանը գործը ամեն դեպքում քննելու է։ Իրենց կողմից դիմումի հետ վերցնելը չի նշանակում, որ գործը չի քննվելու այդ օրը։ Հուլիսի 7-ին դեռևս այդ գործը քննվելու է։ Սահմանադրական դատարանն է որոշում, քննի թե չքննի։ Սիմոնյանի գնահատմամբ Քոչեյանի փաստաբանների այս քայլը քաղաքական էր եւ իրավաբանության հետ որևէ առնչություն չուներ։ Այսօրվա դատարած քայլը ինքնին քաղաքական կոմպոնենտ ուներ, որովհետեւ երկու փաստաբաններն է շատ լավ գիտեն, որ դիմումը հետ վերցնելով գործը չի դադարում քնվել սահմանադրական դատարանում հուլիսի 7-ին, եւ հետեւաբար իրենց կատարած քայլը եւ այն էլ հրաապարակային քայլը եւ այն էլ այն մարտահրավերը, որ դուք ասացիք, որ նետվել է մեր դաշտը, սա քաղաքական քայլ էր եւ իրավաբանության հետ որևէ կապ չուներ։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի խոսքով էլ Քոչեյանի փաստաբանների քայլը սխալ էր ու անիմաստ։ Նախ դա սխալ քայլ է, որովհետեւ
ամեն դեպքում գործը քննվելու է եւ իրենց դիմումը կարեւոր է որ մնար այդ գործում եւ մենք նույնպես կարծում ենք որ պետք է անպայման այդ գործով որոշում լինի Ռոբերտ Քոչայանի փաստաբաններից Արամ Վարդևանյանն էլ վստահեցրեց դիմումը հետ վերցնելը ՍԴ կազմում ակնկալվող փոփոխությունների հետ որևէ առնչություն չունի նրա գնահատմամբ այսպիսով ՍԴ-ում Ռոբերտ Քոչայանի գործով գործընթացը դադարում է մեր կողմից ռակուրսը որով մենք դիտարկել էինք արծը շատ ավելի խորքային էր բազմակողմանի էր եւ իմ դիտարկմամբ չափազանց հիմնավոր դիմումներ էին եւ իհարկե դրանք տարբերվում էին միմյանցից Դավիթ Գրիգորյանի դիմումը դա դատարանի դիմում է դատարանի կողմից բարձրաձայնված հարցերի տիրույթում որոնք որևէ կերպ նույնական չեն մեր կողմից ներկայացված դիմումի հետ Սահմանադրական դատարանի աշխատակազմից ազատությանը փոխանցեցին, որ բարձր դատարանը պետք է աշխատակարգային նիստ անցկացնի, որպեսզի քննի Քոչայանի փաստաբանների հայցը հետ վերցնելու մասին դիմումը, և որոշի հուլիսի 7-ին նշանակված նիստը կայանալու է, թե ոչ։